ես էլեկտրոցանցերը եւ գազաֆիտը որ բնակարանները գազ ու խաշը դառնան աբոնենտ։ Ինչու՞ համար ունի գումար պահանջում ժողովրդից այն նոր ընտիրը տանիկներից, որ գազ քաշեն կամ ոսկան ամեն ինչը փողա։ Բայց մենք գազի համար վճարում ենք, էլեկտրոէներգիայի համար վճարում ենք, պետք է դա անվճար լինի, չէ՞, մենք քաշենք, անվճար պետք է քաշենք։ Չի կարող անվճար լինի։ Դե նոր ստորդ անվճարման չի։ Հիմա գիտեք ինչ, ես ձեզ մի բան ասեմ, էլի գնում ենք գյուղեր, մարդիկ ասում են, դե գազ չունենք, ես չունենք, գազ քաշենք, գազը քաշենք, ասում են, բա ստեղից ստեղ հիա վճարում։ Ժողովուրդը պետք է վճարվի, որ գա այդ գազը։ Հասկանում եք, պետք է վճարվի։ Այդ հարցին է 1000 անգամ անդրադառնում ենք, գնում ենք, նայում ենք։ Գին արժի, ամեն ինչը գին արժի, այնպես բան չկա, որ եթե մի բան մենք ուզում ենք ձրի, նի ուզում ենք, ուրեմն ուզում ենք կես ժամով, մի օր օգտագործել ենք դա։ Մենք վճարվի։ Ես հիմա դրա մասնագետը չեմ, որ ես շնորհակալ չէ, մի օր։ Ես դրա մասնագետը չեմ, որ գնի կառուցված կասեմ, բայց մի բան գիտեմ, որ տասնյակ անգամներ այդ հարցը բարձացվել է, եւ տասնյակ անգամներ մենք գնացել ենք նայել։ Եվ այդտեղ կա որոշակի տրամաբանություն։ Կա որոշակի տրամաբանություն։ Հիմա դենց աշխատ, ամեն։ Այո, ուզում եմ հավաքել 20 դրամով։ Աշխարհի մամը, ինձ 30 դրամ փող չի մնում, ես ոնց պետք է ապրեմ ամբողջ տարին այդ 30 դրամ։ Դա դուք աշխարհ կարիք ինձ հասել դրեք։ Ոնց կլինի մեր ապրելը, ես յոգացու ապրեմ։ Գյուղացու այդ հարցը ունի շատ բարձր եւ շատ 160 դրամ է նստում դրամը, դեր պայմանագրերը ինչ որ Մի օր լավ էլի, Մարգերի արանքը վարում ենք, հնձում ենք, վարում ենք, ճիշտ է։ Հիմա այդ մարդիկ ասում են, որ դա նոր տեխնոլոգիան այն է, որ պետք չի դա անել։ Այսինքն, երբ որ մենք այս նոր տեխնոլոգիաները որդեգրենք, որտեղ գիտություն աշխարհը առաջ է գնում։ Այսինքն, սա ինչ կապ ունի ձեր ասած իմ հարցի հետ, շատ բաց կապ ունի, որտեղ եթե դուք ձեր ծախսերը մի կիլո խաղողի ստանալու համար նվազեցնեք, արդեն այդ գնի մեջ ձեզ կմնա ոչ թե 30 դրամ, այլ կմնա 35 դրամ, 40 դրամ, 50 դրամ, որովհետև մենք անընդհատ մտածում ենք, ասում ենք, ժողովուրդ, 1 կիլո խաղ ունեմ, ես ուզում եմ այս 1 կիլո խաղը ծախեմ, կոպիտ ասած այն սագի անեկդոտի նման։ Տնտես, դուք էլ եք տնտեսվարող, ինքն էլ է տնտեսվարող, ոչ մեկ չի ուզում ավել փող տա, բոլորը ուզում են որոշակի չափով փող աշխատել։ Ընդհանրապես մեր գյուղատնտեսության մեծագույն խնդիրը արդյունավետությունը եւ ինքնարժեքը նվազեցնել։ Այսինքն դուք պետքա ոչ միայն այդ կողմից նայեք, թե կառավարությունը ասա, որ ինքը 200 դրամով վերցնի։ Ոչ, դուք պետք է մտածեք ձեր խաղողի ինքնարժեքը նվազեցնեք։ Ինքնարժեքի նվազեցման տեխնոլոգիաները ձեզ ցույց տալը մեր գործն է, մենք պետք է դա անենք։ Էլ չեմ ասում, որ այսքան խոսում ենք գյուղատնտեսական կոոպերատիվների մասին, որ ինչքան տնտեսության տարածքները մեծ են, ինչքան իրար հետ համատեղ աշխատեք, այնքան ինքնարժեքը նվազ կլինի։ Եվ այդ դեպքում խաղի մթերման ժամանակ 30 չմնա, 50 կմնա, 60 կմնա։ Այսինքն, Ժորժ ջան, ես էլի եմ ասում, հա, մենք կարանք ընդվորում ենք այդ արել ենք, անում ենք։ Կարանք դա մի տարի անենք, երկու տարի անենք, ընդհանուր առմամբ գյուղատնտեսության մեր խնդիրը արդյունավետության մեջ է։ Դուք ոչ միայն պետք է մտածեք, ոնց անենք, որ այս խաղը ոչ թե 130-ով հանձնենք, այլ 160-ով հանձնենք, դա էլ մտածեք։ Պետք է մտածենք նաև, ոնց անենք, որ այս 1 կիլո խաղը ինձ վրա ոչ թե 90 դրամ նստի, այլ 80 դրամ նստի։ Եվ շատ վեր կտա։ Այգևանի գործանակը ո՞նց է աշխատում։ Դներես։ Դե Այգևանի միրոք։ Բայց անցյալ տարի այդպեսի հերթեր չեն եղել։ 2-3-4 անցյալ տարի այդպես չի եղել։ Հերթիկներ են տալիս։ Անցյալ տարի գյուղատնտեսները։ Այ որ ասում եմ, այդ բանում այն գյուղում էլ ասի, որ խաղագործները իր այդ համախմբած են, որովհետև ամեն մեկը ուզում է առանձին գնա իր մի տոննան հանձնի, որ խաղագործները համայնքը, բնակավայրը կազմակերպված լինի եւ կարինա մթերող այդ միասնական ձայնով լինի։ Հիմա ինքը մի հոգի է, դուք 1000 հոգի եք, իրա դիրքը ուժեղ է, ինքը մի հոգի է, դուք էլ դարեք մի հոգի։
Ստեղծեք մի րոպե, ստեղծեք գող, ստեղծեք գյուղատնտեսական կոոպերատիվ։ Մենք զորը կանեք, թե մարդը։ Բայց ժողովուրդ ջան, կներեք, դուք ինչ որ դուք պետք է դուք անեք զորը, ինչ որ մենք պետք է անենք զոր չի։ Մենք մեր ղեկավարությունը, ես կներեք, ես մենակ ձեր ղեկավարությունը չեմ, ես նաև մթերով գործարանի ղեկավարությունը, այսօր հարյուրավոր մարսադպրոցներ, դպրոցներ, մանկապարտեզներին կառուցվում է։ Այդ որ գյուղը ասում եք մահանում է, հազարավոր կիլոմետրերով ճանապարհներ են ասֆալտած, հազարավոր կիլոմետրերով։ Մենք մի բան չանում, ես դուղում ոչ մի բան չի արվում։ Ասցի ոչ մի բան չի արվում։ Այո։ Ասում եմ, ես ջրագիծը արվելա թե չի արվում։ Ջրագիծը դեռ մի ոպես սпасի, եղբա։ Այսինքն արձանագրենք նրանից, որ ձեր այն արձանագրումը, որ ոչ մի բան չի արվել, իրականությունը չի արվում։ Եսի նկատունը սպորտի ղեկավարության մի հատ բան չի։ Լսի, եղբա, 30 տարի ոչ սպորտը արվել, ոչ այն արվել, ոչ այն արվել, ոչ այն արվել, ոչ այն արվել։ Այսինքն դուք ուզում եք մենք գանք 6 տարում ինչ կա չկա։ Գոնե գյուղը մի հատ սպորտ չէ՞ երեխեք զբաղվեն։ Եղբա, ես ասում եմ, մի հատ սպորտ համարի ոչ մի բան չկա։ Լսի, պետք է ասեմ, այսօր հարյուրավոր մարզադպրոցներ են կառուցվում, մարզադահլիճներ, մանկապարտեզներ։ Ժողովրդ հնարավորությունը ամենակարծիքով գնա վեդի Երևան տանի գա։ Սկզբից կտանի վեդի, հետո ստեղ է կկառուցի։ Հնարավորությունն է որ տանի, չէ՞ դա չաշխատի։ Այնտեղ կկառուցենք, ստեղ կկառուցենք։ Է, պարոն վարչապետ, պարոն վարչապետ, ի՞նչ է, ովել է դեն ասում, որ պարոն։ Ի՞նչ, մի հատ, ի՞նչ է։ Մի հատ սպորտ բան կառուցեն երեխեքը, ես ամեն օր։ Մի հատ սպորտ բան, որտեղ եք աշխատում դու։ Ես չեմ աշխատում։ Ուրիշերը, ես Ուկրաինայում եմ աշխատում։ Այ եղբայր, գնում եք այնտեղ $1000 աշխատում, կարիս թե $50 մեզ ուզում եք մի միլիոնի տեղ ծախեք, էդ ինձ ձեր։ 30 տարի մեր գյուղը զովազներին ամեն տարի ֆուտբոլի ուսա համար են արվել։ 10 տարի էդ բաները, էդ բաները, ուրեմն Ուկրաինայի, լսի եղբայր, ես էլ եմ փոքր մա։ Ուկրաինայում, Ռուսաստանում, Ամերիկայում որևէ մեկը Հայաստանի Հանրապետության համար չի կարա ավելի մեծ բան արածնի, քան Հայաստանի Հանրապետությունում աշխատող հարկ վճարող քաղաքացին։ Խնդրում եք։ Եթե խնդրում եք, որ օգնի։ Մի րոպե, եթե խնդրում եք, խնդրելու կարիք չկա, մենք առանց խնդրելու այդ ամեն ինչը անում ենք։ Բոլոր ծրագրերը ընթացքի մեջ։ Երեկո մի րոպե լսանք իրար։ Ամեն երեկո ես ըննամ յուղա մեջ, ես ասեմ ձեզ, ես համ Ամերիկա, համ Կանադա ապրելու հնարավորություն ունեմ։ Բայց ես չեմ գնում գյուղի չեմ։ Եղբայր, լավ, ուզում ես գնա ապրի, էտեր մի ծախեք մեր վրա, էլի վարվ, ես կարամ ամերի, ուզում ես գնա ապրի, եղբայր, բայց մի ծախ ինձ վրա, որ չեք են էստեղ ապրում ես մեզ լավություն։ Մի ռոպել լսացեք, էլի մի ռոպել լսացեք, ինչ ապետ գյուղում, հերախոսից համարը ես քեզ պտամ, բայց հետո ես հրապարակային անդրադառնում եմ, թե Այգավանի դրսի գործարանները գյուղի համար ինչքան փող են հավաքել։ Ես պատասխանատու ասում եմ, ինչքան հավաքեցին, կառավարությունը կրնա։ Դու գրեք, տեսեք, որ անում ամ ինչը։ Պարոն Սարգսյան, մենք շնորհակալ ենք։ $385 million դե դրամ մեկ տարվա մեջ ձեր ամբողջ գյուղի 15 տարվա բյուջեն է դա կազմում, եթե դուք ուզենայիք այս ծրագիրը ձեր ուժերով անել, որի 60%-ը կառավարությունն է հատկացրել, 40%-ը վեդի խոշորացված համայնքը։ Ես իմ գյուղում 3 տարի գործ չեմ արել, տափերականում գործ չեն կարել, ոսկե տափում գործ չեն կարել, բերենք այդ փողերը, հավաքել ենք Այգավանում, խմելու ջրագծի 26 կիլոմետր ցանց են կանցկացրել, ու հիմա դուք ասում եք ձեր գյուղում ոչ մի բան չի արել։ Այո, ես համամիտ եմ։ Ձեր գյուղում 30 տարի չի արել, բայց վերջի 3 տարում արվում է։ Ես ու Այգևան, մի րոպե, ես ու Այգևանի, ես ու Այգևանի ինչ ենք սարքում, մի հատ էլ ասեք, ինչ ենք սարքում։ Ինչ ենք վարվիզականը չտանգի, ֆուտբոլի դաշտը, ոչ սրա։ Պարոն վարչապետ, ես ավելի սուր եմ։ Բասկետբոլ ինչի։ Բարբիզա ասացեք մի հատ։ Մենք բարբիզա սարքենք։ Հա։ Խնդրի ինչքան հավաքեցիք կառավարությունը կգնա։ Խնդիր չկա։ Գնացի։